մահացել է դերասանուհի Մարիամ Ալեքսանյանի հայրը։ Այս մասին տեղեկանում ենք Մարիամի Instagram-յան էջից, որտեղ նա հայտնել էր հոր հոգեանգստի տեղն ու ժամը։ Այնուհետև դերասանուհին լուսանկար էր հրապարակել սթորի հատվածում, որում երևում է դերասանուհու Հայրիկի ձեռքին դաջված դստեր անունը։ Պա լուսանկարին կից գրել էր Մարիամը, թե որն է եղել դերասանուհու հոր մահվան պատճառը առայժմ հայտնի չէ։ Հիշեցնենք, որ վերջերս էլ Մարիամը Հայրիկի հետ արխիվային լուսանկար էր հրապարակել գրելով. «Հայրիկ, կարոտել եմ քեզ. Հիմա էլ հենց մեր տան մյուս կոալիցիան, մաման և եղբայրս իմ դեմ կռիվ են տալիս, այս նկարի միջի մռութով գնում բողոքվում եմ»,» լուսանկարին կից գրել էր Մարիամը։